Բարի լույս, այսօր շատ հատկանշական օր է ինձ համար, որովհետև իմ ծննդավայրի կողքի մեր մանկության Հերհեր գյուղում եմ, հրավիրված եմ մասնակցելու Հերհեր գյուղի միջնակարգ դպրոցի 100-ամյակի միջոցառմանը։ Ինձ թվում է շատ հետաքրքիր օր է մեզ սպասվում։ Գյուղական ուտեստները այս միջոցառումների մեջ իմ ամենասիրելի հատվածներից են։ Այստեղ օրինակ տեսնում ենք 100-ամյակի գաթան, այստեղ ղափամայի տարբեր տեսակներ, տեսնում շրեմ, տարբեր գյուղական այլ ուտեստներ, այս ղափաման, օ, չախոսելի տեսք ունի։ Մի խոսքով չեմ համբերում ստարտը տան, որ անցնեմ վայելելու։ Ոչ, չեք կերել, բրյանը, գիտեք չէ, ուլը, տես մորթելուց հետո դնում են, ենք ստեղ, մեզ պատմեցին, որ ուլը կախել են։ Դնում են թոնիրի մեջ, հա, ու ամբողջական ուլը, պատկերացրեք, թոնիրի մեջ տակն էլ բրինձ են դնում, ու սենց եփվում է, յուղը կաթում է այդ բրինձի մեջ, մի խոսքով շատ համով, դե պարզ է, ստեղ ամբողջական ուլը չէին դնի։ Դուք այս դպրոցում եք սովորել։ Այո։ Լավ եք սովորել։ Չէ, չէ ասի։ Չէ։ Ես լավ ընդունակ եմ էլ ուղղակի, գիրք չեմ կարդալու, ընդունակ եմ։ Չեք սիրել էլի կարդալ բան։ Ուսուցչի պատմածով առավոտ եկել եմ պատմելու։ Իսկ այսօր հետաքրքիր տոն է ձեր համար, ձեր կյանքում Շատ, 100-ամյակն է ձեր դպրոցի։ Շատ։ Դե ես ստեղ եմ, ես դպրոցի կպած եմ ապրում, ես ամեն օր այդ առօրյան աչքի առաջ տեսնում եմ ոնց է։ Հպարտանում եք, որ ձեր դպրոցը Շատ արդեն 100 տարեկան է։ Դուք էլ եք այս դպրոցում սովորել։ Անպայման։ Մի հատ ձեր ամենահետաքրքիր հիշողությունը պատմեք մեզ։ Դասից փախանք, ելանք խենթ Հա։ Եկան բռնեն թփել։ Եթե ծեծ ուտելը ամենալավ հիշողությունն ա եղել։ Հետաքրքրություն ա մեջ։ Բա Այսօր ի՞նչ տոն ա, Բալա ջան։ Դպրոցի 100-ամյակը։ Յա, ինչ էլ մի հպարտ ես ասում, այդպես լավ բան ա, հա։ Հա։ Ինչով։ Որ բոլորը երկար տարիներ ստեղ սովորել են։ Դու էլ ես երկար տարիներ սովորում ստեղ։ Հա։ Քանի տարի։ 3։ Օ, 3, օ, շատ, շատ, շատ երկար ա։ Իսկ լավ ես սովորում։ Դպրոցի 100-ամյակն է ու ցանկանում եմ այս դպրոցը ոնց որ հիմքը դրվել է այսօր 100-ամյակն են տոնում, տա որ Աստված մի 1000 տարի այդպես էլ լինի նշեն։ Թող դպրոցը երկար մնա ու երբեք չանհետանա։ Չանհետանա դպրոցը, շատ լավ, պայմանավորվեցինք։ Ինչ որ մի բարեմաղթանք ասես 100-ամյակի կապակցությամբ դպրոցի։ Թող բոլորը լավ սովորեն։ Դեմ չեմ։ Այս դպրոցում եք սովորել։ Հա, Հա։ այստեղ սովորել եմ, այստեղ աշխատել եմ։ Որպես ուսուցչուհի։ Ուսուցչուհի։ Ինչ առարկա։ Տնարարություն։ Տղերք, ո՞նց եք։ Լավ։ Այսօր ինչ օր ա։ Այսօր, Հա։ այսօր Հա։ դպրոցի ծնունդը։ Դպրոցի 100-ամյակն է։ 100-ամյակը, ուրախ եք այդ առիթով։ Ո՞րն է ձեր ամենասիրելի առարկան։ Ֆիզկուլտուրա։ Ա, դե լավ, դուք էլ եք աչքիս իմ նման սովորող։ Իսկ որ հիմա էլ կարողանայիք գնայիք լավ կսովորեիք։ Եվ յուր նախատինք Ուն չի գործում բարիք, որ ազգի սիրուն չի գործում բարիք։ Դե բիլետ է, հա։ Բիլետ է, հա։ Դե լավ, դե պահեք խստակ։ Էսի Նորոն ա, էսի Ռիման ա, Հա։ էսի Դավիթն ա, էսի Համեստն ա, էսի Հայրենիքի քաշտ է կարով, Սասնո տղան վիրավոր, մեկը չէր ով օգներ նրան, փրկեր ցավից դարավոր։ Հայրենիքի քաշտ է կարով, Սասնո տղան վիրավոր, մեկը չէր ով օգներ նրան, փրկեր ցավից դարավոր։ Ժամը 6-ին տեղի կունենա ոճային փոփոխություն և Հերիք, հա։